օրհնե բոլորիդ, կուզենամ այսօր նորից խոսամ հետարքից ձևով սպասման մասին, գիտեք սպասումը ինքը հետարքիր միամ ազդեցություն ունի մեր կյանքի մեջ, անգամ կարևոր է թե մենք ում ենք սպասում, ինչի ենք սպասում, որովհետև վերջապես մենք ում որ սպասեցինք, ինչու որ սպասեցինք, այն էլ կուկա մեր կյանքի մեջ, գիտեք ցավոք սրտի շատ մարդիկ սպասեն դժվարությունների, ինչու համար սպասել դժվարությունների, եթե Աստծուց խոստում ունենք օրհնությունների սպասելու։ Շատ մարդիկ սպասեն ավելի վատ լինելու, ինչ որ իրանց կյանքի մեջ խնդիր լինելու, ինչ որ միամ դժվար բանի, որ նրա իրականում սխալ երևույթ է, ու կարևոր է որպես մենք սպասենք մեր Տիրոջը, սպասենք օրհնությանը։ Ղուկաս ավետարանի 8-րդ գլխի մեջ ուզում եմ մի քանի համարներ նայենք։ Գիտեք, հետաքրքիր է մեկը կար այս համարի մասին ագնար գերեց ու զգացի որ Տերը դրեց սրտիս մեջ այս համարի մասին ավելի մտածելու, ավելի աղոթելու, իրականում հետաքրքիր բաներ սկսեց բացահայտվել իմ մեջ։ Ղուկասի ավետարան 8-րդ գլխի մեջ պատմությունը հետևյալն է, Հովհաննես Մկրտչի գլխադումն է, ու Հովհաննես Մկրտչի գլխադումից հետո մենք տեսնում ենք, երբ որ Հիսուսը լսեց Հովհաննես Մկրտչի գլխադումը, ինքը անապատ տեղ քաշվավ ու գնաց։ Հետաքրքիր է ամեն մեծ ճգնաժամից, ամեն մեծ դժվարությունից հետո կարծես թե մի հատ անապատ է սկսվում։ Ու անգամ երբ որ մենք նայենք մեր ազգի այս կեցությունը, այս դժվարությունից հետո, պատերազմից հետո, կարծես թե մի անապատային վիճակ է։ Կարծես թե մի անապատ է, որ շատերս մտել ենք, մի խառը իրավիճակ է, որից որ մենք կփորձենք ինքներս մեզի գալով, աղոթքի միջոցով դուրս գալ, ու մենք նաև կտեսնենք Հիսուսի կյանքի մեջ նաև այդ բանը տեղի ունեցավ։ Բայց գիտեք, անապատի մեջ մի հատ կարևոր օրհնություն կա։ Անապատի մեջ մի հատ կարևոր լուծում ու ելք կա։ Երբ որ Հիսուսը Հովհաննես Մկրտչի գլխատվելուց հետո ինքը անապատ քաշվավ, Տիրոջ խոսքը Ղուկաս ավետարանի 8-րդ գլխի 40-րդ համարի մեջ, երբ որ մենք նայում ենք, մենք տեսնում ենք հետևյալը. «Եվ եղավ, երբ որ Հիսուսը հետ դառավ, ժողովուրդը ընդունեց նրան, որովհետև ամեկը սպասում էին նրան»։ Մենք կտեսնենք այդ անապատից հետո, երբ որ Հիսուսը հետ վերադարձավ, մարդիկ ընդունեցին իրան։ Գիտեք, մեր կյանքի անապատի, մեր ազգի անապատից հետո, երբ որ մենք դուրս սկսենք գալ, կան բաներ, որոնք որ սպասում են մեզի։ Ու հետաքրքիր է, մենք կտեսնենք Հիսուսի կյանքի մեջ մարդիկ, ովքեր սպասում էին իրան։ Այսօր ինչու են սպասում մարդիկ։ Գիտեք, որ իրականության մեջ այս երկրի վրա բնակվող մարդիկ ինչ որ բանի սպասում են։ Ու այդ սպասումից հետո մենք կտեսնենք Հիսուսի ծառայության մեջ, որ Հիսուսը սկսեց հրաշքներ գործել, զորություններ գործել, երբ որ ինքը ճգնաժամի մեջ էր, երբ որ ինքը անապատի մեջ էր, ու անապատից դուրս եկավ, կային մարդիկ, ովքեր կսպասեին իրան, հատկապես Հայրոսը իր աղջկա համար, այն արյունահոսություն ունեցող կինը, որ նրա երկար ժամանակ է հիվանդության մեջ էր, 12 տարուց ավելի, կային մարդիկ, ովքեր սպասում էին իրան։ Գիտեք, իրականության մեջ անկախ իրավիճակներից, անկախ դժվարություններից կան բաներ, կան գործեր, կան ծրագրեր, որոնք սպասում են մեզ։ Ու այսօր Տերը մեզի կանչել է այդ գործերի, այդ ծրագրերի մեջ առաջ շարժվելու համար։ Անկամ աշխարհը Աստծո խոսքի համաձայն, անկամ այս երկիրը, անկամ քո հարևանները, ամեն մեկը սպասում են քեզ, սպասում են քո խոսքին, քո քաջալերանքին, որ մենք մեր կյանքի անապատից դուրս գալուց հետո կանգնելու ենք մարդկանց քաջալերելու ու օրհնելու համար։ Գիտեք, ամեն ճգնաժամից հետո հրաշք կա։ Ու մենք հավատում ենք ու վստահ ենք, որ մեր կյանքի ու մեր երկրի մեջ եղած ճգնաժամից հետո նույնպես հրաշք կա։ Ու այդ հրաշքի անունը ուրախության հրաշք է։ Ու այդ հրաշքը ունի անուն, որը պիտի ուրախացնե մեր ամեն մեկի սիրտը։ Ու կարևորը որպես մեր ամեն մեկի ակնկալիքը, սպասումը լեցվի լավատեսությամբ, սպասենք Տիրոջը, սպասենք Աստծո ողորմությանը։ Ու գիտեք, իրականում այս սպասումը կան մարդիկ, որոնք սպասման մեջ իրանք
իրանց վատ կզգան կան մաշտիկ, որոնք սպասման մեջ կհարատևեն ու կհասնին օրհնյալ արդյունքի։ 62-րդ Սաղմոսի մեջ մենք տեսնում ենք Սաղմոսի հեղինակը ինքը նորից խոսում է սպասման մասին ու այս սպասումը ուղղված է կենտանի Աստծուն։ 62-րդ Սաղմոսի հենց առաջի խոսքը իրավի, որ իմ անձը լուռ ու մունջ սպասում է Աստծուն, նրանից է իմ փրկությունը։ Մենք տեսնում ենք Սաղմոսերգուի աղաղակը, Դավիթի Սաղմոսն է, Դավիթը ինքը ուղղակի աղաղակում է, իրավի իմ անձը լուռ ու մունջ սպասում է Աստծուն, քանի որ նրանից է իմ փրկությունը։ Գիտեք, Աստծուց է մեր ամեն մեկի փրկությունը, ու մենք ամեն մեկս ունենք կարիք ուղղակի սպասելու իրան, սպասելու իր ներկայությանը, սպասելու իր հպմանը։ Ու անգամ հաղորդության ժամանակ աղոթքի միջոցով, երբ որ մենք սպասում ենք իրան, իրականում ինքը շարժվա մեր կյանքի մեջ։ Երբ որ մենք խոսում ենք կյանքը, խոսում ենք օրհնությունը, ել ավելի կյանքը մեր մեջ, ես վստահ եմ ամեն մեկս մեր հավատքի չափով ընդունեցինք այդ կյանքը։ Ու անգամ ես սկսեցի հոգով զգալ, անգամ զգացմունքներով զգալ, թե ինչ ձևի այդ կյանքը սկսեց հոսել իմ մարմնի մեջ, հոսել իմ սրտի կողմից դեպի իմ ներսը։ Ու գիտեք ինչու համար, որովհետև ամեն սպասման մեջ Տերը ինքը չի ուշանում, Տերը ինքը հայտնվում է, Տերը ինքը գալիս է, գուցե ոչ մեր ուզած ժամանակին, բայց իր ուզած ժամանակի մեջ ինքը չի ուշանալու ու ինքը գալու է։ Ու Դավիթը ինքը ուղղակի կաղաղակե ու լռության մեջ կսպասեմ Տիրոջը, քանի որ իրանից է իմ փրկությունը։ Կարևոր է որպես մենք մեր կյանքի լռության մեջ Տիրոջը սպասենք, անապատի մեջ Տիրոջը սպասենք, ճգնաժամի մեջ Տիրոջը սպասենք, դժվարությունների մեջ Տիրոջը սպասենք։ Գիտեք, մենք դժվարությունների մեջ, անապատի մեջ կարող ենք սպասել շատ ուրիշ բաների, բայց այդ ուրիշ բաները, ուրիշ մեկերը գուցեև ընդհանրապես չկան։ Մեր սպասումը գուցեև սխալ լինի, ընդհանրապես չարտարանա, բայց երբ որ մենք սպասում ենք Տիրոջը, քանի որ իրանից է մեր փրկությունը, անպայման ինքը կհայտնվի։ Ու 33-րդ Սաղմոսի մեջ մենք տեսնում ենք Սաղմոսերգուի աղաղակը, 33-րդ Սաղմոս 18-րդ խոսքը հետևյալն է ասում. ահա Տիրոջ աչքը նրանից վախեցողների վրա է, եւ նրանց վրա է նրա ողորմությանն է սպասում։ Աստծո աչքը իրանից վախեցողների վրա է, ովքեր սպասում են Աստծո ողորմությանը։ Ինչու ենք սպասում մենք։ Սպասում ենք Աստծո ողորմությանը, սպասում ենք Աստծուց եկած փրկությանը, սպասում ենք այն ապագային, այն օրհնությանը, այն խոստմանը, որը Տերը ուղղակի տվել է մեզ։ Ու ամեն մեկիդ կքաջալերեմ մեր սպասման մեջ ուղղակի կանգնել Աստվածային ու ճիշտ դիրքի մեջ։ Եթե քեզի հարցնենք ինչու ես սպասում, Տիրոջ փրկությանը, Աստծո ողորմությանը, Աստծո շնորհքին, մենք սպասում ենք Աստծուն, մենք սպասում ենք այն ժամանակին, որի մեջ ինքը հզոր ձևով կմիջամտե մեր կյանքերում, մեր ընտանիքի մեջ, մեր ազգի մեջ, մեր եկեղեցու մեջ, ինքը ուղղակի հզոր ձևով կմիջամտե, ինքը հզոր ձևով կշարժվի, բայց մինչև իր շարժվելը, այս սպասումը շատ կարևոր է, այս սպասումը շատ կարևոր է։ Ուզում եմ մեկ օրինակ նայենք Հովանու ավետարան 5-րդ գլխից, գիտեք հետաքրքիր էր, կար մեկը, ով որ սպասում էր Աստծո հրաշքին, կար մեկը, ով որ սպասում էր, որպես իր կյանքի մեջ հրաշք տեղի ունենա։ Երբ որ մենք նայում ենք Հովանու ավետարան 5-րդ գլուխ 3-րդ խոսքից կամ առաջի խոսքից մենք տեսնում ենք Բեթեսդայի ավազանը ոչխարած դռան մոտ Երուսաղեմում, որտեղ որ Աստծոց հրեշտակ երիշնում է, ջրերը խառնում էր, ու որ հիվանդը, որ առաջինն էր մտնում այդ ջրերի մեջ, ինքը բժշկվում էր։ Ու շատ հիվանդներ կային, որոնք սպասում էին ջրերի խառնվելուն։ Ոչ միայն սպասում էին ջրերի խառնվելուն, այլ նաև ակնկալիք ունեին արագ շարժվել ջրերը խառնվելուց անմիջապես հետո իրենք կգնեին այդ ջրերի մեջ իրանց բժշկության համար։ Մենք տեսնում ենք շատ հիվանդների, ովքեր սպասում էին ջրերի խառնվելուն, բայց հանկարծ հետաքրքիր մի հրաշք տեղի ունեցավ։ 3-րդ խոսքի մեջ նրանցում խիստ շատ հիվանդներ կային, պառկած, կույրեր, կաղեր, չորածածներ, որ ջրերի շարժվելուն էին նայում։
Որովհետև Տիրոջ հրեշտակը ժամանակ առ ժամանակ վայր էր գալիս այդ ավազանը եւ ջուրը շարժում էր եւ ջրերի շարժվելուց հետո նրա մեջ առաջին մտնողը բժշկվում էր ինչ հիվանդություն էլ որ ունենար։ Հետաքրքիր է մենք տեսնում ենք մի հատ հրաշքի վայր ու մարդիկ սպասում էին այդ ջրերի շարժվելուն։ Ես մի պահում, երբ որ կպատկերացնեմ մեր երկրում նման մի հատ տեղ եղներ, իշքան հեշտ կեղներ այդտեղ։ Ավելի մեծ հնարավորություն ունեցողները իրանց թիկնապաներով մյուսներին կշպրտեին կողքի ու իրանք կսպասեին, որովհետև իրանք գլխացավ ունեին, կարևոր չէ որ մյուսը կաղ է։ Այսինքն կարծես թե ուժի զորով ինչ որ բան կուզենային վերցնեին։ Բայց 5-րդ խոսքի մեջ մենք կտեսնենք եւ այնտեղ մի մարդ կար, որ 38 տարի է հիվանդության մեջ էր։ Այնտեղ մեկը կար, որ երկար ժամանակ հիվանդ էր, 38 տարի լինել հիվանդ։ Ու գուցե արդեն տարիներ շարունակ սպասել է դավազանի մոտ, բայց դեռ իր հեշտը չէր եկել։ Մեկը չկար, շարունակության մեջ ինքը երբ որ Հիսուսը մոտենում է իրան, ինքը ասում է մեկը չկա, որ ինձ գցե ջրերի մեջ։ Գիտեք, շատ անգամ մենք մտածում ենք այ մեկը եղնի մեզ օգնելու համար, մեկը եղնի մեր ազգին օգնելու համար, մեկը եղնի այս պահին մեր կողքին կանգնելու համար։ Ու գիտեք, մենք երբ որ սպասում ենք, մենք նաև սկսում ենք երազանք կառուցել, ու այս կաղը, այս հաշմանդամ ազնվորությունը ինքը կառուցել էր իր մեջ երազանք, ինքը գուցեև ոչ միայն սպասում էր ջրերի խառնվելուն, այլ նաև սպասում էր մեկը լինի իրան օգնելու համար։ Բայց մենք տեսնում ենք Հիսուսը մոտեցավ իրան։ Ու 6-րդ խոսքի մեջ եւ երբ որ Հիսուսը նրան պարգաս տեսավ եւ գիտեցավ թե արդեն շատ ժամանակից է որ այնտեղ է, նա ասաց. «Կամենում ես առողջ լինել»։ Գիտեք, ամհզոր հարց։ Պատկերացրեք այսօր մեր ազգին կհարցնեն. «Կամենում ես հաղթել»։ Այո, Տեր, մենք կամենում ենք ամեն Տեր, հաղթանակ, երբես գալու, հաղթանակ, մի հատ սպասված բան է, մի հատ երազանք է։ Ու գիտեք, մենք իրականում ունենք շատ սպասումներ ունենք։ Ու հանկարծ Հիսուսը կհարցնե. «Կամենում ես առողջանալ»։ Հիվանդը պատասխանեց նրան. «Տեր, մարդ չունեմ, որ երբ որ ջրերը շարժվում են, ինձ ավազանի մեջ գցի, եւ մինչեւ որ ես գալիս եմ, ուրիշը ինձանից առաջ է իջնում մեջը»։ Մենք տեսնում ենք ինքը կպատմի ախր մարդ չկա ինձ օգնելու համար։ Գիտեք, շատ անգամ մեր սպասման մեջ, երբ որ մենք Տիրոջը կսպասենք, ճանապարհները ինքն է որոշողը։ Մարդիկ կգցեն քեզի ավազանի մեջ, թե անմիջապես ինքը կմոտենա քեզի։ Գիտեք, շատ անգամ մենք մարդ եղնելով հանդերձ միշտ կմտածենք. այս հարցը սպես եղնի, այս ազգը մեզի օգնե, այս մարդը կա իմ կողքս կանգնի։ Գիտեք, իրականում շատ կարևոր է մարդու աջակցությունը, մարդու կողք կանգնելը։ Վերջապես չմոռանանք, Հիսուսը ինքը Աստված լինելով հանդերձ մարդկային մարմին էր հագե, ուղղակի խոսար այդ կաղի հետ։ Բայց ինքը իր պատճառ ուներ, մեկը չկա անձի գցելու, գուցեև կագնկալեր, Հիսուսը իրան գսե, դե ոչինչ, ես քո կողքին եմ, տեսնենք երբ է շարժվելու այդ ջրերը, ես քեզի կօգնեմ անմիջապես այդ ջրերի մեջ գցելու համար։ Գիտեք, շատ անգամ այս օրինակը նման է հետևյալի, դու ունիս կարիք, դու դժվարության մեջ ես, սկսես կմտածել, ոչինչ, հոպարիս տղեն, ոչինչ, այս բարեկամս, այս հարազատս, մի հատ լավ ծանոթ բժիշկ ունեմ, հələ այս մեկի հետ կխոսամ, մենք սկսում ենք ծրագրավորել, այ եթե այս մարդը ուզե, այ եթե այս մարդը կագնի, այ եթե այս մարդը որոշե, այ եթե այս մեկը այս ձևով անե, մենք սկսում ենք մտածել, գուցե այս ազնվորությունը նույն սպասումը ուներ, մեկին ով կմոտենա իրան ու իրան կգցե ջրերի մեջ։ Բայց մենք տեսնում ենք Հիսուսը, տեսնելով այս մարդու ակնկալիքը, սպասումը, ինքը ուրիշ կերպ գործեց։ Հիսուսը նրան ասաց. «Վեր կաց, մահիճը դար եւ ման արի»։ Գիտեք, Հիսուսը իրան չգցեց ջրերի մեջ։ Հիսուսը չկանգնավ իր կողքը սպասելու, մինչև ջրերը կշարժվին։ Հիսուսը ուղղակի բժշկեց իրան։ Գիտեք, շատ անգամ այսօր մենք կմտածենք, ինչ որ մեկը կանգնի մեր կողքին, որ նրա իրականում շատ կարևոր է, բայց երբ որ մենք սպասենք Տիրոջ շնորհքին ու ողորմությանը,
ուղղակի ինքը կհայտարարե վեր կաց, մահիճդ վերցրա ու սկսիր քայլել։ Ու այսօր կուզենամ այս խոսքը ուղղակի հրճագենք մեր կյանքերի մեջ, հրճագենք մեր ազգի վրա, առանց որևէ մեկի միջամտության, առանց մեր ուզած ցևերի, առանց մեր մտածածին ցևերի, ուղղակի Տերը խոսա մեր ազգի վրա ու մեր ազգը վեր բարձրանա Հիսուսի անունով։ Գուցե այսօր էլ մեր ազգը նման է այս կաղին, որ պառկած է իր մաճի վրա, բայց Տիրոջ խոսքը հետևյալն է։ Գուցե այսօր էլ մեր ազգը մաճի վրա պառկած կմտածե, մեկը կագնի իր կողքը ու իրան օգնե, որպեսզի Աստծո հրաշքը տեսնի։ Մեկը կագնի իր կողքը ձեռք մեկնե, որպեսզի Աստծո հրաշքը տեսնի, բայց մենք կտեսնենք Աստծո անմիջական մոտեցումը։ Տեր մեր աղաղակն է, դու մոտեցի մեր ազգին։ Դու ուղղակի մոտեցի մեր ազգին։ Արեք մեր աշկերը փակենք ու աղոթենք։ Ես չեմ ուզել այս պատգամը նորից շարունակեմ ուրիշ համարներ կարդամ, բայց սրտումս կա ուղղակի այս օրինակի վրա աղոթք բարձրացնենք Տիրոջը։ Տեր մոտեցիր մեր ազգին։ Աստվածին մենք ուզում ենք անմիջապես քո խոսքը, Տեր։ Մենք չունենք մեկի կարիք, ով կկանգնի մեր կողքին։ Մենք ունենք քո կարիքը, ով կխոսի մեր վրա։ Սիրելի Հիսուս, մենք քո փառավոր ներկայության առաջ ենք, եւ մենք ունենք քո կարիքը, ով կխոսի մեր ազգի վրա, ով կխոսի այս ազգի վրա, իրեն վեր բարձրացնելու համար, եւ մենք այսօր այս օրինակը վերցնելով, Տեր, ինչպես որ դու այս կաղին ուղակի ասացիր, վեր կաց, մահիճդ առ եւ ման արի, այնպես այս ազգին ուղիր քո խոսքը, որպես այս ազգը վեր կենա, վերցնիր մահիճը եւ քայլի Հիսուսի անունով։ Հավիտենական արքա, հավիտենական արքա, մենք շնորհակալ ենք քեզ, մենք օրհնում ենք քեզ, եւ մարդը իսկույն ողջացավ, եւ վեր առավ իր մահիճը եւ ման էր գալիս եւ օրը շաբաթ էր։ Երբ որ Տիրոջ խոսքը մենք հավատքով ընդունում ենք, հենց այդ ժամանակ մեր կյանքերի մեջ փոփոխություն է տեղի ունենում։ Գիտեք, իրական փոփոխությունը, երբ որ մենք խոսում ենք մեր ընտանիքների մասին, երբ որ խոսում ենք եկեղեցու մասին, ազգի մասին, հենց փոփոխությունը սկսվելու է մեր ամեն մեկից։ Ոչ թե փոխվելու ես դու, փոխվելու եմ ես։ Ոչ թե փոխվելու է քո կինը կամ ամուսինը, այլ փոխվելու ես դու։ Ոչ թե փոխվելու է քո զավակը կամ ծնողը, այլ փոխվելու ես դու։ Առաջի հերթին բժշկվելու եւ շարժվելու ես դու, որովհետեւ իմ բժշկությունը օրհնություն է շրջապատի համար, քո բժշկությունը օրհնություն է այս ազգի համար, ու ամեն մեկս երբ որ հավատքով կվերցնենք այդ բժշկությունը մեր հաշմանդամ վիճակից, մեր անտամալույց վիճակից դուրս մենք դուրս գալով հրաշքը հայտարարենք այս երկրի վրա։ Մենք դուրս գալով մեկ նոր բանի սկիզբ կտնենք այս երկրի եկեղեցու, ազգի, ընտանիքի ու զավակների բժշկության սկիզբը կտնենք։ Այս մարդը ուղղակի իր մահիճը վերցրեց։ Ինքը երբեք չմտավ այդ հրաշալի ջրերի մեջ, որը Տիրոջ հրեշտակը կխառներ, բայց ինքը բժշկվավ։ Գուցե եւ քո սպասման պես, քո երազանքի պես չկա լուծումը, բայց Աստված ելք ունի, Աստված պատասխան ունի։ Ուզում եմ ամեն մեկիդ քաջալերեմ, թեև դեռ շատ համարներ կար, բայց չեմ կարդա այս մասին, բայց կուզենամ ամեն մեկիդ քաջալերեմ, ուղղակի սպասեք Տիրոջը, սպասեք իր ողորմությանը, սպասեք Աստծուն։ Ինքն է ելք ու օրհնություն բերողը, ինքն է մարդկանց ճանապարհներ մատուցողը, ինքն է ազգերի ու թագավորների սրտեր խստացնողը ու փափկեցնողը։ Ուղղակի սպասենք Տիրոջը, քանի որ Դավիթի ասացի պես նրանից է մեր փրկությունը։ Ուզում եմ ոտքի կանգնենք, ուղղակի հայտարարենք. Տեր, քեզանից է մեր փրկությունը։ Սիրելի Հիսուս, քեզանից է մեր ազգի փրկությունը։
Քեզանից է մեր երկրի փրկությունը, քեզանից է մեր ամեն մեկի փրկությունը, քեզանից է մեր ընտանիքների փրկությունը, քեզանից է մեր զավակների փրկությունը, ամեն բան քեզանից է, ու այդ պատճառով մենք լռության մեջ սպասում ենք Տիրոջը, մենք լռության մեջ սպասում ենք Տիրոջը, վստահելով քեզ, որ անապատից հետո հրաշքներ կարող են գործել քո օրինակով, սիրելի Հիսուս, անապատից հետո հրաշքներ այս մարդկանց համար, անապատից հետո հրաշքներ այս ազգի համար, շնորհակալ ենք քեզանից, մենք օրհնում և բարձրացնում ենք հավիտենական անունը։